Մարդիկ կան ձեզ համարում են չարագործ, ու մոգերին։ Ես տում է, որ չի կարելի մսագործին կամ փայտահատին անվանել հանցագործ։ Հակառակը համոզեք մեզ։ Ինչպես կարն են մետ մարդուրը, ունեն ձևի կարել է բացասական էներգիան։ Միջոցներից մեկն էլ, որ թուղթ ու գիրեն ասում, փոխում է մարդու էներգետիկ դաշտը, փոխում է դեպի բացասական։ Տիեզերքի հետ են շփվում էներգետիկ դաշտեր, բաներ, կանխատեսումներ, ստից Էրդողանին ոչնչացնում են այսպես։ Դրանք անբաժանելի են։ Դուք ո՞նց եք պատկերացնում։ Դուք քրիստոնյա եք։ Ես դուրս եմ եկել համակարգից։ Դա համար էլ չեք սիրում քրիստոնյաներին։ Քրիստոնեությունը հայ իսկական հավատք չի։ Դա ինչ։ Ուժի միջոցով արդեն ոչնչացնելով շատ քրմական տոհմեր, դարձածին նրանք կույսերը դրտեցին, հասցրին դրան։ Էլի կնանիք։ Ժողովրդը Հիսուսին ասում է, բա որ դու Աստծո որդին ես, վայ խաչին գանված նորա, ասում ես դեր դեմ կանգնած դրան եք հավատում։ Այսինքն Հիսուս չի եղել։ Հիսուս եղել է։ Չեն խաչել։ Չեն խաչել։ Բա այդ շանվորդի Բարաբայի կողքով էր։ Ով ասում թե եղել է խաչելություն։ Ահո։ Այդ խաչը կապել էր պետք մարդկանց հետ։ Տուր սպանի, սատկացրու։ Նա նշում է, որ հզոր Հայաստան ունենալու համար պետք է վերադառնանք մեր նախնյաց հավատքին, մեր հին հավատամքին։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube անալիքն է, մեր հյուրն է Մոգ Մհեր Զարգարյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերի ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Զարգարյան, հետաքրքիր միտք եք ձևակերպում, նախ սակայն մինչ դրան անդրադառնալը եւ մանրամասն բացատրելը, փորձենք հասկանալ ով է Մոգը։ Մարդիկ կան ձեզ համարում են չարագործ, ու Մոգերին։ Դա իրանց իրավունքն է, իհարկե։ Մոգը, մոգությունը դա եղել է հազարամյակներ գոյություն ունեցել։ Դա ուժերի հետ աշխատելու հնարավորությունն է։ Ну, նման դեպքերում ես միշտ հղումը կատարում եմ Ալիստեր Քրոուլիի վրա։ Մոգությունը դա իրականությունը փոխելու ընդունակության վիճակ է համաձայն սեփական կամքի։ Լինի դա ցիսակարգով թե ոչ։ Թե ինչպես է գնահատում, դա իհարկե իր գործն է։ Ես տում եմ, որ չի կարելի մսագործին կամ փայտահատին անվանել հանցագործ, քանի որ մեկը ունի կասին, մեկը ունի դանակ։ Չէ, բայց իրանք իրականություն չեն փոխում, դուք փոխում եք։ Հետո Մոգ նշանակումը մոգական չէ, ինչ որ գերբնական ուժեր, ինչ որ այլ ուժերի հետ եք համագործակցում։ Այ բաց եք, հակառակը համոզեք մեզ։ Շատ բարի։ Շատ բարի, եթե դա պետք է այստեղ արդեն մատների վրա բացատրեմ, ոնց որ ասում են։ Ուրեմն կա անգլիացի գիտնականների շատ լավ հոլովակ, Ժիվայա վադա։ Այդտեղ նրանք ցույց են տալիս ջրի ազդեցությունը, խոսքի ազդեցությունը, ջրի վրա, բույսերի վրա։ Մոգությունը ուղիղ կապ ունի դրա հետ, դա խոսքի ուժն է, խոսքի էներգիան է։ Բացի դրանից մոգությունը նաև այլ ուժերի հետ աշխատելու ուղղությունն է։ Ձեր առանձնատկությունը ո՞րն է, այսինքն դուք մեզ սովորական մարդկանցից ավելի հզոր էներգիա ունեք, ձեր խոսքը ավելի ուժեղ ուժ ունի, դրա համար կարող եք ինչ-որ իրականության վրա ազդել, թե ո՞նց։ Հա, իհարկե, կանոն ամբան, եթե հիմնականում աշխատանքները կատարում են հեռավար, մաքրման աշխատանքներ, ինչ է մաքրման աշխատանք է ստանդարտանում, եթե մարդը իր տունը պարկած զգում ինչ է կատարում իր հետ հազարավոր կիլոմետրերի վրա, դա արդեն խոսում է այն մասին, որ կան նման ուժերը, կա նման հնարավորությունը մարդու վրա ազդելու։ Ըստ էության, պարոն Զարգարյան, դուք ինչ եք անում։ Հիմա բացատրեմ, ընդհանրապես ինչպես քարն են դնում մարդուրը, ունեն ձևի կարելի է բացասական էներգիան ըղել։
Դա շատերը ասում են, չեն հավատում մանեց կա կամ չարաչ կա, նավսա սրան, է։ Բայց դա նույն երևույթն է, ինչ որ քարնը տես, պարզապես մեկին տված է հղել այդ բացասական գունդը մյուսի վրա։ Դրանց միջոցներից մեկն էլ որ թուղթ ու գիրեն ասում, դա է, ես հիմնական դրանց հետևանքներն եմ ապրում, դրանց վրա եմ աշխատում, որովհետև նման երևույթները դեպքում ինչ է կատարվում, փոխվում է մարդու էներգետիկ դաշտը, փոխվում է դեպի բացասական։ Իսկ դա առաջի հարվածը հասնում է առողջությանը, հաջողությանը, ֆինանսական դաշտին, անձնական դաշտին։ Եթե վնասվեց էներգետիկ դաշտը մարդու, փոխվեց դեպի բացասականը, ապա խախտվում է ամեն ինչը։ Այսինքն դուք մտնում եք մարդու բացասական էներգիայի մեջ ու վերապոխում եք դրականին։ Չեմ մտնում, չեմ մտնում, պարզապես կան միջոցներ։ Ո՞նց եք զգում, որ այդտեղ բացասական բանկաթուղթուգիր կա։ Մեռան ասելով, որ թուղթուգիր չկա, ժողովուրդ ջան, մի տրվեք այդ կարծիքները։ Բան ասում, դա կարող եմ անուն ազգանուն էլ ասել, ինչու՞ ով ասում։ Էքստրասենսեր կան ասում են։ Էքստրասենսեր։ Այո։ Ինչ անշանակում էքստրասենս։ Էքստրասենս, այսինքն գեր ունակությամբ զգայուն, զգայուն, գեր զգայուն։ Գեր զգալ ընդամենը։ Ահա։ Եթե մարդը կասի պատի հետևով ականնած, այն ժամանակ կասեմ գեր զգայուն մարդուն ինչ ունակություն։ Չէ, ասենք դա եզերքի հետ են շփվում էներգետիկ դաշտեր, բաներ, կանխատեսումներ, ստից Էրդողանին ոչնչացնում են այսենց։ Լավ, էլի մանկական խաղեր այդ խոսակցությունները մանկական։ Ես իմ կանոնների մեջ չի մտնում, ինչ որ մեկի ասենք մասին, աստղային խոսալու, ես չունեմ, միջև իմ մասին չեն խոսում, իմ աստղային չեն խոսում, բայց հետո որ ասում է թուղթուգիր, ես չգիտեմ, թող մի անգամ ասել իմ դեմ ասի։ Կներեք, ինչքան էլ ի լրում են ձեր ասած, ինչքան էլ ասեն, միևնույն է, ես հիշում եմ իմ ինչու՞ նաև տատիկներից, հա, մայրիկս էլ, այդ թուղթուգիրը, այսինքն մեր նախնյաց, որ ասում եք վերադառնալ նախնյաց հավատքին, հավատում են, որ այդ չորթ մեկը անից էլ է, թուղթուգիր կա այդ անտերը, ինչ որ չար ուժի, սենց բան է։ Մոգությունը դա, մոգական ընդհանրապես նման երևույթները, դա համակարգի անբաժանելի մասն է։ Որ համակարգի։ Կեզրական, կա դրականը, կա բացասականը, ին, յան, ասենք, գիտեք տեղյակ եք, դրանք անբաժանելի են, դուք ոնց եք պատկերացնում, միայն լավը կարող է լինի աշխարհի վրա, չի լինի նման բան։ Դա դրախտն է։ Դրախտը, դա դրախտը, դա քրիստոնեությունն է նման բաներ նկարագրում, քրիստոնեությունը դժողքերը նկարագրում, քրիստոնեությունը, չգիտեմ, ասում է մի հայտի տխպում են մյուսը դեմ արա, թե պետ դավերցրած է վեդիզմից։ Դուք քրիստոնյա եք։ Ես դուրս եմ եկել համակարգից։ Այսինքն մկրտված չեք։ Մկրտված եղել եմ, բայց հատուկ աշխատանքի միջոցով դուրս եմ եկել։ Դա համար էլ չեք սիրում քրիստոնյան։ Ես ոչ թե չեմ սիրում, ոչ, ես հարգում եմ բոլոր ուժերը, բայց Ժանովը մի հատ լավ խոսք ուներ, դա ուղղակի բժիշկ է, ինքը պայքարում էր ոչ թե հարբեցողության դեմ, այլ առողջ ապրելակերպի համար, իրան հարց տվին, ասացին, դուք մինչև երբ եք պայքարելու ալկոհոլիզմի դեմ, ասեց, ես նրա դեմ չեմ պայքարում, ես պայքարում եմ առողջ ապրելակերպի համար, այսինքն ես քրիստոնեության դեմ ոչ մի բան չունեմ, թող դա յուրաքանչյուր մարդու ընտրությունն է, բայց քրիստոնեությունը իսկական հավատք չի։ Բա ինչ է։ Հրով ու սրով ներմուծված Գրիգոր ոչ լուսավորիչի միջոցով, յոթ գույսերի անհասկանալի որտեղից են եկել նրանց միջոցով։ Չէ, դե խեղճ գույսերը ռիպսի միած ինչ կապ ունեն։ Տրթատն ու Գրիգորը, մինչև իրանց էլ Թադևոսն ու Բարդուղումեոսը, բերեցին քրիստոնեական ուսմունքը, տարածեցին այս տարածաշրջանը։ Տարածեցին, հետո ուժի միջոցով արդեն ոչնչացնելով շատ քրմական տոհմեր, շատ հին գիտելիքներ, խոսքս ընդ Գրիգոր լուսավորչի մասին է։
Ես դարձածին նրան կույսերը դարձածին հաստրին դրան։ Էլի կնանիկ։ Էլի կնանիկ։ Ինձ որ հարցն տալի ասում են նա հիվանդացել էր ասացին աղոթի կբուժվես։ Ասում եթե մարդուն բացատրում եմ իրոք, եթե ես գամ ձեր տուն, ապրեմ ձեր տանը մի ամիս, երկու ամիս, օրական թունավոր եմ ձեր սնունդը, արդեն մամերդ վիճակում ասեմ ես գտալի վրա աղոթեք, աղոթիքը բուժվես, աղոթում ես, մի օր երկու օր հակաթույնը տալիս եմ, մի ամիս հետո մինչև կյանքի վերջը գտալի վրա աղոթելու ես դու, այդ միջոցները միշտ էլ կիրառվել ա, դա էլի հին ուսմունքներից ա գալի, ալխիմիայից ինչ որտեղ ասենք, այսինքն կներեք, չհավատանք Հավիտեն հոգու անմահությանը, չհավատանք, որ մեր մերձավորներին կորցնելուց հետո նրանց հոգին անմահա, նրանք ի վերջո մեզ շարունակում են… Բայց ով ասում չհավատանք… Դա քրիստոնեությունը դա է… Չէ… Քրիստոնեությունը… Չէ, ներողություն, բա ինչ է… Քրիստոնեությունը… Ուրեմն վերադառնանք այդ երևույթին, նախ առաջերտին, ես մի շատ լավ ընկեր ունեմ, ինքը սարկավագա, ես չեմ նշվում, մենք իրոք շատ լավ ընկերներ ենք, ինքը ինձ մի անգամ ուղարկեց ավետարանս Թոմասի, ասեց ինձ բացատրել, սա Հիսուսի խոսքերից է գրած, ավետարանս Թոմասի, որը եկեղեցին համարում է պարականուն, քանի որ այնտեղ շատ հետաքրքիր բաներ ասում այդ գրքում, ժողովրդը Հիսուսին ասում է, բա որ դու Աստծու որդին ես, դա այն խաչին գանված նովա, ասում ես ձեր դեմ կանգնած դրան եք հավատում, ով ասում թե եղել ա խաչելություն։ Պահո… Բավականին մեծ գրականություն կայտ ուղությամբ շատ թաքնված, ավետարաններ շատ են եղել, տարբեր գրվածներ եղել Մարիա Մագդալինայի կողմից բան, դա պարզապես երկերություն ձեր չի տալի։ Այսինքն Հիսուս չի եղել։ Հիսուս եղել ա։ Չեն խաչել։ Չեն խաչել։ Բա այդ շանվորդի Բարաբայի կողքով էր։ Բաով մտավ Երուսաղեմ։ Գիտեք ինչ… Հեքիաթները, քրիստոնեական հեքիաթները։ Այո։ Ինչի՞… Հիմա բացատրեմ։ Նու շատ երկար մի բացատրեք, որտեվ ավելի կարևոր թե հիմնական։ Հա, կարճ բացատրեմ։ Ուրեմն ինչ այնք իրենից ներկայացնում խաչը։ Գոյությունն է ռունաներ, սիմվոլներ, ծանոթեք։ Խաչը դրա մեջ ամենածանր սիմվոլն է, Նաուտիս։ Շնորհակալություն ինքը խոսրովային, շատ լավ բացատրում է մեր հայրենակցուհին։ Այդ խաչը կապել էր պետք մարդկանց վզին։ Իսկ այդ սիմվոլը դա տանմա կարիքավորությանը, տանմա սահմանափակման, եթե ես հիմա, ես իրոք հարկը համարեք կներկայացնեմ, ինչքան մոգական ու ծանր աշխատանքներ կատարում եկեղեցում, սկսած Սուրբ հաղորդությունից, սա Հիսուսի արյունն ա, մենք հաղորդում ենք փաստացի ընդհանրապես արյունով կամ գինով, դա շատ ծանր աշխատանքներ են կատարում մոգական, մարդկանց կապում են մեռյալ էներգիայի հետ։ Երկրորդը, խաչը ես իհարկե խիստ զգուշացնում եմ, ոչ մեկ չկատարի նման աշխատանք, դա հեղյաց ծանր հետևանքներով, եթե վերցնեն մարդ ու նկարը, խաչը դնեն վրան սերտելու պատատեն, կա այնտեղ որոշ խոսքեր բան էլի, մի խոսքով մարդուն կարելի ա պրոստը մի քանի ամսվա մեջ ավիլել կյանքը։ Խաչը դա շատ ծանր սիմվոլ ա, հայն եղել ա արև խաչ, աջ պտտվող, ձախ պտտվող, արար, արդար, կամ ավելիչ, արարիչ, ավելիչ, ասենք իգական, արական, հայն եղել ա այդպիսի խաչ, ինչ կա դրա հետ էլ կապած, ես չգիտեմ, եթե վերցնենք ավետարանում ասված շատ խոսքերից, դեկուս Հիսուսի խոսքերից, դա ասումա մի այդ խփում են մյուսը դեմ արա, դա վեդիզմից վերցրած խոսք ա, բայց կիսատ ա ասված,
Հիմա քանզի թույլ ես տվել, խփեն մի հայտիդ։ Հարգելի պարոն Զարգարյան, եկեք ամփոփենք այս թեման ու գանք արդեն մեր օրյա իրականություն, որը պակաս ծանր ու դաժան չի։ Դուք, այսինքն, նավս եք մաքրում, հա, թուղթու գիրեք։ Ես դա մաքրման աշխատանքներ եք տանում։ Հիմա մարդիկ ձեզ նայում են, ուզում են, ասենք, ենթադրում եմ, ոմանց մեջ նաև կլինեն մարդիկ, ովքեր կարող են ուզենան ձեզ հետ կապնվել։ Ո՞նց կապնվեն ձեզ հետ, ի՞նչ կոնտակտ ունեք։ Հեռախոսի համարը կթողենք։ Ահա։ Նկարագրման բաժնում, WhatsApp-ին, Viber-ին չզանգել, միայն գրել։ Ահա։ Ահա, այնուհետև պայմանավորվում են կոնսուլտացիայի համար, օնլայն կոնսուլտացիայի հիմնականում։ Ես մեկ երկրորդ ընթացքում մեկնելու եմ Սանկտ Պետերբուրգ, ես լինելու եմ կապի մեջ, աշխատանքների 90%-ը կատարում է հեռավար, կլինի դա նկարով, թե ասենք, շորով, հասկանալի է, հնարավորություն կա, ինչ տարբերակ։ Հասկանալի է, կոնտակտները կարող եք գտնել վիդեոյի նկարագրության բաժնում կամ այսպես էկրանների ներքևի հատվածում։ Եվ այսպես, այս օրերին բավականին ծանր, ես կասեի, նույնիսկ օրհասական վիճակում է գտնվում մեր երկիրը, մեր դրախտավայր Հայաստանը, մեր պապերի նախնյաց սրբազան հողը։ Դուք ինչպես եք գնահատում ստեղծված իրավիճակը ընդհանուր առմամբ։ Ստեղծված իրավիճակը իհարկե ճգնաժամային է, միակ բանը, որ կօգնի, դա ողջ հայության սփյուռքի հետ կապված համատեղ ոտքի կանգնելը։ Դա իհարկե ինչ որտեղ չի ասի ուտոպիա, բայց շատ դժվար երևույթ է, որովհետև դա նաև այդ ոտքի կանգնելը ղեկավարել է պետք։ Բայց ինչի համար ոտքի կանգնեն, որն է այդ հանունը, գաղափարը, նպատակը, որն է ոտքի կանգնեն, ինչ է։ Դա հիմա դուք ես ստիպում եք հասնել եմ, ինչ որ պետք չի ասեմ։ Չէ, ասեք, ինչ որ պետք է ասել։ Ինչ որ պետք է, դժվար է իհարկե, դժվար է։ Հիմա ով ինչ ասես, ոնց ուզես, երբ ուզես ու որտեղ ուզես ասում է, ասեք։ Մենք իրավաբանորեն շատ բաներ պահանջելու իրավունք ունենք։ Ումից։ Ну, կապված ցեղասպանության հետ, կապված, ասենք, հիմա մեր հողերի հետ, որ եթե այդ մեքենան, ասես ասած, խոտ տրվեց, դա իհարկե նորից եմ ասում, պետք է այդ հարցերին միանան, ասենք, նաև դրսի հայերը։ Եթե խոսենք հենց կոնկրետ այս պահի մասին, իհարկե վիճակը իրոք ծանր է, բայց ավելի քան վստահ եմ, շատ լավ տղաներ ունենք, կռվող տղաներ, ամեն մեկը 1000-ն արժի։ Այսինքն ճիշտը պայքարն է, կռիվն է։ Անպայման, անպայման։ Նորից ստիպված պետք է հետ դամ ինչ որտեղ քրիստոնեական կողմին։ Որ ասում են, մի այդ հետ խփում են, մյուսը դեմ արա։ Իրոք, քրիստոնեությունը դա այդ համակարգը այնպես է ստեղծված, որ նորից մի քանի ճյուղեր են ստեղծում, Եհովայի վկաներ, Աստծու խոս, թե կյանքի խոս, չգիտեմ, թե 50-ականներ, որպեսզի նրանց մեջ չլինի միաբանություն։ Աղանդ են դրանք։ Ուզում եք անվանեք Սաշա, Մաշա, Նատաշա, աղանդ կամ չգիտեմ ինչ, դա ծրագիր է, անղեկավարելու պրոցես չի լինում։ Ինչ ծրագիր։ Որպեսի քրիստոնեությունը զատեն, քրիստոնության մեջ էլ բան չեն։ Դրի չոմ դու տես խեղճ հոգևորականները, որոնք ընդունել են պետականորեն, արքանել, համոզվել է, հա, լուսավոր չի այդ քրիստոնեական գերբնական ուժով, հիվանդին ապաքինել են ու կոնկրետ դեպքով գերբնական։ Լավ, լավ, թողնենք, այդ ամեն ինչ հեքիաթ է։ Հիմա մեր պատմության օրոք գիտեք դուք հոգևորականներ, որոնք կանգնել են կռվող տղերքի կողքին, սպարապետների կողքին ու հաղթել են։ Ուսերանից տասնապատիկ անգամ օրասական վիճակ է եղել։ Դե գիտեք, երկուսին ես առնվազն ասեմ։ Երևի այդքան եմ ես գիտեմ։ Հրաշալի է։ Բայց, հա։ Բայց
շատ էլ եղել է, որ փակվել են եկեղեցիներում, աղոթենք, եկեղեցիները վարել են, անցել հետո ոչ չասրել։ Աղոթենք, աղոթենք, պատմության մեջ հայտնի են նման դեպքեր։ Կավելացնեի, քանի դեռ հայ աստուգարի վիճակում է, մենք աստուգարներն ենք, մեր ես ինչ թեմի հովիվը, ինչ թեմի հովիվը, չէ՞։ Մինչև այդ գաղափարը հայի ուղեղից դուրս չգա, շատ դժվար է հաղթանակի հասնելը։ Եթե մի մարդը խնդրի առաջ կանգնած, ասում են, աստու կամքն էր երևի, այդ մարդուն չես կարող հանես գործողության։ Հավատք պետք է լինի, թե չէ։ Հավատք, իհարկե հավատք պետք է լինի, բայց հավատքը ինչ է իրանից ներկայացնում, կան էներգետիկ դաշտեր։ Առաջին առաջական ամենահզոր էներգետիկ դաշտն է։ Մեր առաջ, ոնց որ ընդունել ենք ժամանակին Արամազդի, որից հետո առաջացել են աստվածները, դիցերը կան։ Մենք եղել ենք առաջապաշտ։ Քրիստոնեության միջոցով մեզ մտցրել են Յահվեի ծառը, Յահվեի, Եհովայի, նույն Եհովայի, հրեաների Աստծու ծառը են մտցրել մեզ, քրիստոնեության միջոցով։ Մինչև հիմա մեր հայրը շատերը չգիտեն, որ քրիստոնեությունը դա նույն հուդաիզմի շարունակությունն է։ Պան Զարգարյան, թշնամին ստացավ Արցախը, հիմա Սյունիքից միջանցքա ուզում, Սյունիքով։ Ու սենց որ գնա, ինչ ասես կուզի էլի, այսինքն ասել է, որ Արևմտյան Ադրբեջանը Հայաստանը։ Հիմա առաջարկում եմ մի պահ մեր քրիստոնեությունը, եկեղեցունը հանգիստ թողնենք ու ձեր գնահատականն ու տեսակետը, դիրքորոշումը հայտնեք կոնկրետ այս պահի սենց կարճաժամկետ գործողությունների պլանը։ Չեմ հայտնի։ Չեմ հայտնի։ Չունեք, վախենում եք հայտնել, թե չեք ուզում։ Չէ, դե համակարգը պետք է փոխվի։ Համակարգը։ Ինչ է դա նշանակում կամ ենթադրում։ Համակարգը մարդկանցով, համակարգը միայն ղեկավարով, համակարգը… Այժմյան ղեկավարման համակարգը, այսպես կոչված ժողովրդավարությունը, այսպեսի հարց եմ տալի, ընդունելա որ ինչ-որ օրենք կամ ինչ-որ որոշումը կասեն, ինչ-որ փաստաթուղթը ստորագրել ազգային ժողովը, ում կարա դատի տակ։ Այնտեղ կա ընդհացակարգ։ Ընդհացակարգ։ Մինչև դուք այդ ընդհացակարգին հասնեք, հա, ճիշտ եք ասում, վերջ։ Իսկ եթե ես նորից ստեղ վերադառնում եմ այն ծրագրին, որ ես 21 թվին առաջարկեցի, նեկալ ալիքով, դա իմ անձնական մշակած ծրագիրն է, 12-ի խորհուրդ է կոչվում։ 12-ի խորհուրդ, այսինքն յուրաքանչյուր ոլորտում, լինի դա առողջապահություն, լինի դա կրթության, գիտության, ասենք, ոլորտը, հա, ֆիզկուլտուրա եւ այլն եւ այլն, յուրաքանչյուր ոլորտում պետք է ունենա պատասխանատու անձ։ Կա անձ ոլորտի համար պատասխանատու, այդ ոլորտը կաշխատի։ Իսկ հիմա այս պատմության մենք գնում ենք երկրի գնման դեգրադացիայի։ Գիտեք ինչ կան պատասխանատուներ կան։ Չկա։ Ոնց չկա։ Ոնց նայում ես վերահսկողության վերահսկողություն, պատասխանատուի պատասխանատու։ Շատ բարի, հաստատել է ազգային ժողովը, առաջարկել այդ պատասխանատուն, հաստատել է ազգային ժողովը, դատի տվեք ազգային ժողովին։ Ընդդիմությունը կարա դատի տա։ Ինչ ընդդիմություն։ Քաղաքական։ Բարև ձեզ։ Կա ընդդիմություն։ Բա ոնց։ Եթե կա իշխանություն, կա նաև ընդդիմություն։ Դե դուք ուզում եք ընդհանրապես կառավարման մոդելը փոխեք։ Այո, համակարգը։ Եկներեք, այտենց պետքա, այտենց նույնիսկ Ամերիկայում է լինում սխալներ։ Մի 20 տարի մարդում նստեցնում են Գուանտանամո։ Հետո դատում են, հետո հասկանում են, արա, իզուր էինք դատում, այս մարդը արդար է, ասում էին ջիգյար, ազատվար։ Բա, ես էլ ձեզ ժողովրդավարություն։ Հիմա ժողովրդավարությունը սա է, որ ժողովրդն է ընտրել, ընտրել է ժողովուրդը, որոշումը կայացրել է իր ընտրած
պատգամավորը եւ այլն եւ այլն։ Դե դերասած ի՞նչ է, չգիտեմ, Մատենակալների ինստիտուտ։ Չէ, չէ, 12-ի խորհուրդը, դա այսօրվա լեզվով ֆոկուս գրուպա, ինչ, այսինքն 12-ի խորհուրդը։ 12-ի խորհուրդը դրանք ոնց որ ասեմ, նախարարություն ճիշտ չի լինի, բայց ճիշտ չի լինի, բայց 12-ի խորհուրդը իրանք պետքա յուրաքանչյուր ներկայացնի իր ոլորտը, յուրաքանչյուր զարգացնի իր օգուտ պետության իր ոլորտը 13-րդի գլխավորությամբ։ Բայց արգերեմ, տեսեք, դուք անհատական, անհատի մակարդակով անեցքներ, հա, ասենք նավ, սերթուղթ ու գրեր, գնում եք, մաքրում եք, հետ էներգետիկաների հետ եք աշխատում, երկրի մակարդակով ինչ-որ բան կասեք, օրինակ, կարող է անիծված է մեր երկիրը։ Ոչ, անիծված չի, սա պարզապես իրոք պատիժան մեր հին հավատքից հրաժարվելու համար։ 1700 տարուց ավելա հրաժարվել ենք, պապերն են պատժում մեզ, Տիգրան Մեծն է մեզ պատժում, ոչ, Արամազդը, Տիգրան Մեծն է։ Այն օգնություն է, այն էներգետիկ դաշտից, որ մենք պետք է ստանենք, մենք չենք ստանում։ Դուք ախր ճիշտ հասկացեք, քրիստոնեությունը, քրիստոնական դաշտը, նա ազորանում է բացասական էներգիայից։ Դրա համար երեխան ծնվում է ծնվածորվանից ապաշխարի մեղավորես ծնողներ մեր կողմ։ Այդպես բանով ասում է։ Ո՞վ է։ Այդ եկեղեցիներն է բացասական էներգիա։ Դուք մտել եք, ասենք, եկեղեցի։ Ես շատ եմ մտել։ Նորա կառույցները չգիտեմ, բայց հինը մտնում ես, ասենք, հոգիդ փառավորվում է։ Դուրս ես գալի, հանգստացած, թուլացած, բավականին մեծ էներգիա տված, բայց ինչ ես ստանում։ Ոնց ինչ ես ստանում։ Հա, փոխարեմ, զամեն ինչ ես ստանում։ Գնացիր, մտար, աղոթեցիր, ապաշխարեցիր, ինքնամաքրվեցիր, դուրս եկար, ինչ պետք է ստանաս։ Ո՞վ ասում ինքնավանք, ինչի համար ապաշխարեցիր, ինչի համար։ Գործածած մեղքերի։ Ինչ մեղք։ Շնանալու։ Ո՞վ ասում, շնանալը, ինչ շնանալու մասին է մեղքը։ Ինչ շնանալու մասին է։ Սպանելու, խապելու, ստելու։ Չէ, սպանելու համար, եթե դա արդարացված ասենք, պաշտպանելես քո ընտանիքը, քո անձը փրկելու համար ինչ-որ մեկին սպանես, դա մեղք չի։ Լուրջեք ասում։ Այո։ Պահո։ Յուրաքանչյուր մարդ դա էներգիայի աղբյուր է։ Եթե մեկը սպառնում է այդ էներգիայի աղբյուրին, ընդ որում այդ էներգիայի աղբյուրը դա մենակ դուր սպանի, սատկացրու։ Զակոն ջունգլի, ճիշտ եք ասում։ Այդ էներգիան դա մենակ քո էներգիա չի, դա քո տոհմի էներգիան է։ Տոհմի, այսինքն երեխան աշխարհ է գալի։ Դա նոր էներգիա աղբյուրը տոհմածառի համար։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Յուրաքանչյուրն իր կարման, ամեն ծված երեխա, այս սև բծերը մաքրելու տոհմածառից, այս մի նախնի, այն մի նախնի, դրա համար ասում են 7 պորտով ասենք, տոհմից ունի պաշտպաններ։ Հիմա ինչ որ մեկը սպառնում է, որ այդ տոհմի, տոհմածառի այդ էներգիան պետք է բանանի, ոչնչացնի, սպանի։ Պետք է սպանել դրան, թե չէ։ Շատ լավ մեթոդ է։ Դա մեթոդ է, դա հասկանում եք, աշխատելով, մարդու հետ աշխատելով, նկարը ցույց են տալի։ Զգացում է, ասում է։ Դա ջունգլիների օրենքն է, այսինքն ով ուժեղ է կամ օվկիանոսում ոնց է, մանր ձկներին ուտում են մեթոդ։ Չէ, չէ, հարցը ուժեղը չի, եթե ուժեղը գնա ուժը թուլի սպանած պրոստակ առանց ինչ-որ բանի, դա իհարկել է։ Ինչ տարբերություն։ Սա մեծ տարբերություն։ Իսկ եթե վտանգ կա քո երեխայի համար, սպասելու սպանի դա դիտաս։ Չէ։ Բա ինչ ես անում։ Ես եմ սպանելու։ Հա, ու դրա համար գնալու ես ապաշխարես։ Դրա համար չէ, դրա համար դասը որ ասելի փրկես երեխուդ։ Օքեյ, բայց դա օրինակներ են, դա դրա համար կարգավորվում է մի պետության, հասկանում եք, դա ասենք մենք բանում չենք, էլի, սա քաոս չի, կամ ասենք Աֆրիկայում չենք։ Հանցագործություն է դա, պարոն Զարգայան, եթե գործում ես, պետք գնաս պատասխան տաս, ուզում ա, չի կարելի մարդ սպանել, վերջ։ Ո՞վ ասում։ Ոնց ո՞վ ասում։ Ո՞վ ասում։ Եթե կա քրիստոնեությունն ասում, օրենքն է ասում, մարդն է ասում, քրիստոնեությունը ասում է սպասի քեզ սպանեն, նոր գնա բողոքի։ Աստված է ասում, ասում է, այ հաստագլուխներ, մի կերեք իրար։ Որ Աստվածը։ Աստվածը թե Արարիչ, Աստվածը շատ։ Արարիչ, այ Աստված է ասում։ Չի ասի այդպես բան։ Չկա այդպես բան։ Ասել է իրար մորթեք, իրո դե դրա համար էլ է սա իրապես, ոչ, դրա համար կա տիեզերական օրենքներ,
Ռուսի մոտ ո՞նց է, զակոն բառը ի՞նչ է նշանակում։ Ի՞նչ է նշանակում։ Կակոն եզրական օրենքը, ու զակոն, ինչ որ դրանից հետո է, արդեն դրված մարդկանց կողմից։ Մեր մոտ է կա օրենք։ Դա հիմա մեր մոտ ես դա չեմ կարասի մի ձևա, թարգմանում, բայց եթե դու փրկել ես քո երեխայի կյանքը, դա մեղ չի համարվում։ Լավ, մեղ չի համարվում։ Հիմա շատ կներեք, Արցախում ինչքան մարդ վարի տվին։ Կոտորեցին։ Անտանները կոտորեցին։ Այո, երեխաներին։ Իսկ եթե մինչ այդ ժողովրդը ոտքի կանգներ, տեղում, եկեք արցախցիներին գոնե այս օրերին հանգիստ թողնենք ու ժողովրդին բան չասենք, որովհետև հիմա ինֆորմացիայի շատ չենք տիրապետում, համ էլ այնպես չէ, որ ոտքի չեն կանգնել։ Անցանք առաջ, պարոն Զարգարյան, թշնամու ծրագրերի մասով ինչ կասեք, օրինակ ձեզ շատ մարդիկ կան այստեղ, ասում են, դե զզվացրիք ձեր Արցախով, կտանք, կտենաք, կհանգստանան, կսթրվեն, հա հանգիստ կապրենք, դուք համաձայն եք։ Չկա դժվար։ Այդ մարդիկ սխալ են մտածում։ Հա, իհարկե, հանգիստ ով կթողնի հանգիստ ապրել։ Բա վարչապետն ասում խաղության դարաշրջանը, բանը, գնացեք գրավել ենք այդ մարդը։ Վարչապետը մինչև հիմա ես մեջ բերեմ արդեն, վարչապետը չի կարա դրա գարանտիան տա, ոնց կարա, ախորժակ ուտելուց է բացվում, հիմա Արցախը տվին, հիմա Զանգեզուրն են ուզելու, հետո ճանապարհ շորժայից, վերին շորժայից, Տավուշի մարզով, ներքև ընդեղ մինուս նորից մի քանի գյուղեր, միջև Վրաստան, Ղազախ, ասում եմ, չէ, ախորժակ ուտելուց է բացվում, չի լինելու նման բան, ճանապարհը նույնիսկ տալուց, միջանցքը տալուց, եթե հա միջանցքը դա մեզ էլ է պետք, մեր համարելա, լավ դա չկա նման բան, այդ միջանցքը ճանապարհը կառուցելուց հետո պետք է ապահովեն, ես դա ասում եմ, ինչ որ տեսնեմ հետագայի համար, երբ ամեն կողմից մի քանի կիլոմետր ապահովության զոնա, հետո պետք է բերեն լցնեն обслуживающий персонал, спасаков անձնակազմ, մի խոսքով նորից մի 30-40%։ Միթե մեր իշխանությունները այդքան է չեն ֆայմում, պարոն Զարգարյան, միթե մեր բարեկամ հարևանները այդքան գյուրմամիշ են, ես չեմ հասկանում, անկուշտիպես ուզում են մեր հողերը, աչքները մեր հողերը, կամ միթե Ալիևը սուտ է ասում, ասում մենք աչք չունենք Հայաստանի։ Հիմա դու խաղում եք իմ համբերության հետ, արտահայտվեմ, չեմ արտահայտվի, սա ծրագիր է, սա ծրագիր է մշակված ավելի քան 40 տարի առաջ, այդ ծրագիրը իր մեջ ներառում է այն մարդկանց, ովքեր եղել են, դրվել են որոշ պոստերի առեսօր։ Շատ բարի, հաղորդման վերջաբանն է, մեր այս հաղորդման ֆորմատի անբաժանների մասը մի քանի բլից հարց ու վերջում, եթե դեմ չեք։ Փորձեք։ Եվ այսպես, ինչպիսի Հայաստան եք տեսնում 10 տարի անց։ 10 տարի անց դա որպես պայծառատեսեք հարցը, որպես պայծառատեսեք, որպես մոգ, որպես մոգ, ուրեմն ես շատ մեծ հույս ունեմ ու հավատում եմ, որ մեր քրմական ուսմունքները ոտքի կկանգնեն, հզորության առաջին նախապայմանը դա է, կարծիքները տարբեր կլինեն, իհարկե յուրաքանչյուրի կարծիքը կթողի հոլովակի տակ, սակայն ես առանձնահատ չեմ պատկերացնում, ունենք լավ քրմեր, քուր Մարոտա Միհրը, կան լավ գիտելիքներ, մենք այդ տեսակետից եղել ենք շատ հզոր, դրա համար միշտ ասում ենք եղել ենք պլանի տակ։ Բայց եկեղեցիներն ես կան ինչ ենք անելու։ Մեր հին ատրուշանները ինչ արին, միջև եկեղեցին կառուցելը։ 10 տարի անց տենց բան եք, չէ, ասենք քրմական Հայաստան եք պատկերացնում կամ տեսնում։ Ահա, քրիստոնե ասեցինք վեհապարով, բանով, սենց էլ անգնացին, ասին ձեզ լինի, եկեղեցիները ինչ են կանելու։
այդքան քուր ո՞նց է պատկերացնում։ Այդքան քրիստոնյա առաքելական եկեղեցու հետևորդներին ինչ են կանելու։ Դա իրանց որոշումն է։ Մենք դա ես նորից եմ ասում, եթե մենք հետ գնանք, ինչ քրմական տողմեր են ջնջել ժամանակին, ճիշտ է, դա հիմա չի լինելու։ Քրիստոնյաները հետից ոչ մեկ չի լինելու, ոչ մեկ չի նեղացնելու։ Բայց ոնց որ Էշմիածնում Ատրուշանի վրա կանգնացին եկեղեցին, նույն ձեր ամեն եկեղեցուտը կարելի է կանգնացնել նոր Ատրուշան։ Շատ բարի, հոգևոր դասի հարցերը լուծեցիք, հաջորդ հարցս ավելի դաժան։ Հայաստանի ղեկավարը Մհեր Զարգարյանն է։ Առաջին 3 որոշումը որ կկայացնեիք։ Առաջին 3 որոշումը Չեմ դու պատկերացնում գինջալի կարաչանա։ Եթե ես ասեմ այդ որոշումները, давайте։ Որոշումները իրոք կոնե ոլորտները, ասենք, անվտանգություն, չգիտեմ, հոգևորը հասկացանք, կրթություն, պետական դավաճանություն առաջերտին, ծնաբանդարկություն, ահա, տեսեք, որոշումը, ծնաբանդարկություն, երկրորդը դա ինչ որտեղ երկրորդ կետն եմ մտնում մոտավորապես պետական դավաճանության մեջ, երկրորդ որոշումը մեջ հին հավատքը բարձրացնելու ոչ ստիպողաբար, պարզապես մարդկանց մոտեցնելով ճշտին, երրորդը իհարկե բանակը, ինձ որպես օգնական կվերցնեք, ես էլ եմ մեր պապերի նախնյաց հավատքին, ուղղակի ես կլինեմ միակ քրիստոնյա այսպես առաքելական եկեղեցու հետևորդը, հուսամ ինձ չեք համոզեցի բանակ։ Չէ, բանակը իհարկե դե ընդամենը 3 հնարավոր 3 հարց տվիք, բայց նույնիսկ բանակում առանց առողջ սնունդի չի լինի առողջ զինվոր։ Դե հա, որովհետև հիմա այն ձևը, որ ասենք ժողովրդին իրոք ոչնչացնում են, դա առաջին սնունդն է։ Եթե տեղյակ եք, թե տեղյակ չեք, գոյություն ունի մատրիցա, սնունդ հիվանդանոց դեղատուն։ Այն պալմայի յուղը կամ չգիտեմ, բոլորը սինթետիկ ինչ-որ է, ավելացումները, մարգարինը, այս այն այն, դրանք այդ ամեն ինչը մատրիցան աշխատացնում են։ Հատուկ անում են։ Հա, իհարկե։ Ես մարդ գիտեմ, նույնիսկ ասենք շատ ուժեղ դեղեր է պատրաստում միջնադարյան ծրագրերի հիման վրա, բայց լիցենզիա չեն տալի, որովհետև այդ դեղերն օգնում են։ Դա հայերից դեմ է, թե ուղղակի զուտ ոչ բոլորի, դա համաշխարհային, հա, գլոբալ։ Կորոնան էլ էր այդ շարքից։ Դե կորոնան նամիք ուրիշ երևույթ էր, ուրիշ երևույթ էր նա։ Շատ բարի, այսինքն դու կարևորում ես այդ առողջ ապրելակերպը, սնունդը, որից հետ կբխի արդեն մնացած շատ բան կբխի։ Շատ բարի։ Հաջորդը, պարոն Զարգարյան, Աստծուն տեսնեիք, ինչ կասեիք։ Ես չգիտեմ, դուք այդ հարցերը ինչքան եք պատրաստվել այդ հարցերի համար։ Լավը չեն։ Հա, չէ, լավն է, Աստծուն տեսնելուց ինչ ասելու բան չկա։ Աստծու առաջ իհարկե հարգանքը, խոնարհումը, պաշտելը, Աստծու նորից առաջին նկատի ունեք։ Այո։ Թե քրիստոնեական Աստծուն, դա լրիվ տարբեր բաներ են։ Ինձ կոնկրետ հարց տվեք, ես կոնկրետ պատասխանեմ։ Ամենա Աստծուն, հայր արարիչ Աստծուն։ Առաջին։ Պարզապես շնորհակալություն։ Ինչ երազանք ունեք։ Երազանք։ Այո։ Ես չեմ սիրում այդ բառը։ Ինչու։ Դա երազանքը, դա կամ պետք է լինի կոնկրետ պլան ու քայլ դեպի այդ պլանը։ Իսկ երազանքը դա ինքը հենց դա է, որ մնում է որպես երազանք։
Դու հազար Հայաստանը երազանք չէ։ Եթե մի փոքր-փոքր քայլերով էլ ինչ-որ բանով կարողանաս օգտակար լինես, դա արդեն քայլում ես դեպի ձեր ասած երազանքը։ Իսկ երազել կարելի է ողջ ազգով երազել, դա երազանքը ոչ ման չի փոխում։ Չունեք երազանք։ Աշխատելա պետք, ոչ, ես վստահ եմ, որ կփոխվի, լավ կփոխվի։ Պարզապես, իրոք դրա համար աշխատելա պետք բոլորին, յուրաքանչյուրին։ Իմ ասածը 12-ի խորհրդ ծրագիրը, որ ասում էի, ես նույնիսկ դա կարելի էր կիրառել թե դպրոցներում, թե մանկապարտեզներում, ասենք մրցումների ժամանակ, կամ ինչ-որ միջոցառումների ժամանակ, դա պատասխանատվություն է մտցնում բոլորի մեջ։ Այդ ես կարծում եմ, եթե կստացվի առանձին պետք է անդրադառնալ իր բոլոր բաղադրիչներին, ծրագրային դրույթներին, հայեցակարգին, դրանից բխող այսպես մուլտիպլիկատիվ էֆեկտին, այս պահին կարևորը, որ յուրաքանչյուր մարդ, այդ թվում նաև դուք ունեք հստակ ծրագիր ճանապարհային քարտեզ առաջ գնալու զարգանալու։ Պարոն Զարգարյան, վերջին հարցս, ինչից եք ամենից շատ կյանքում վախենում։ Վախենում։ Չեմ մտածել այդ ուղղությամբ։ Գիտեք, մոգությունով ապրող մարդը արդեն ամեն ինչ տեսել է։ Վախը որն է։ Երբ որ մարդը մի քանի անգամ մահատեսել, երբ որ որոշ աշխատանքների ժամանակ, ասենք, չերևացող էակներ են հարվածում, դուք չեք պատկերացնում, մոգը չունի ինչ-որ էմոցիա, չունի վախ։ Մարդ ինչից վախենա, երբ որ իրոք մի քանի անգամ վախվան վրա է վանցել։ Հետաքրքիր էր, շնորհակալություն։ Սա Live for Media YouTube-յան ալիքն էր, մեր հյուրը՝ Մոգ Մհեր Զարգարյանը։